Վիճակա, սիրում ա։ Դավ կամաց հանգարտ չկծի, ձագս, ուշադիր։ Ոյ, հովիկներին իրանց ճուտիկների հետ։ Սիրելիներս, նորից ողջույն, վլոգը շարունակվում է։ Դա Դավիթը կենդանիներ ա տեսել, էլ ըստեղից էն կողմ չի գնալու։ Հեսա մի քիչ հետո գնալու ենք բադիկներին տեսնենք։ Հա։ Բա։ Դու? Տատիկ, դուր գազար թող տա։ Ուզում ես գնանք իրանց մոտը։ Հա, տար։ Ես էս կողմից կնկարեմ։ Գնացեք։ Ուրախացել ա։ Ոնց ա ուրախացել։ Տուր գազարը։ Ուտեմ ես քեզ։ Էս եկան քո մոտ։ Եկան։ Գազար ես տալիս։ Ուզում ես անց ուտես։ Թող, թող որ ուտի ինքը։ Թող, էս էլ տուրի։ Ապրես։ Մերսի։ Իրան տեղ ասում ա մերսի։ Սիրես։ Արի գնանք մոտիկ սիրես։ Հələ մի հատ թաթիկը տուր, սենց ես անում, ինքը ոտոտում ա քո թաթիկը։ Հələ ուտում ա, թող ուտի պրծնի։ Ինչ է լավ խրխրթալով ուտում են։ Բադիկներ կան այնտեղ լիքը։ Մատերով մի արա, որ մատով անես, կիմանա բա ինքը քո թողում ա մի հատ պիտի քո թաթիկը հոտոտի, որ դու իրան կարանաս սիրես։ Բացի թաթիկները, մատիկները բաց, այսպես կարաս սիրես։ Էսի չի թողում։ Հա։ Էս էլ թողեց։ Ահա։ Տես։ Լավն ա։ Հա։ Մի բան։ Նատե գնանք լճակը։ Արի գնանք լճակը։ Ահա, վերջ։ Դավիթին էլ տես չենք կարա տանենք տուն։ Ձին գնում ա հետևից։ Բա, հիանալի տեղ ա։ Եղանակն էլ ա լավ։ Սենց, գնանք տենանք։ Նունեն համով չայ ա դրել։ Ֆոտո ես անում, ասում ես գնացել է Իսպանիա, էս սիրուն գույն ա չայը։ Շատ սիրուն ա գույնը։ Բա քո բաժակը, բաժակը։ Ակսիոնից ես առել։ Ես էլ տեսա, ասի մի քիչ պուճուր առներ, բայց էսի չայի համար լավ ա։ Շատ լավ ա։ Ես թե մենք այդ ուղղության վրա, մեկ էլ Դավիթ Դե հա, Ակսիոնը սաղի սիրած խանութներից մեկն ա։ Խաղում են։ Հիմա ես եմ գցում, դու պիտի բռնես։ Վայ, ապրես, համարյա բռնում էիր։ Տեսնենք, կարաս բռնես։ Ուշադիր, ուշադիր։ Այս կողմն էլ խորովածն ա պատրաստվում։ Այսինքն կրակն են կարել։ Հələ տենանք երկու քուրես ինչ են սարքում սենց համով համով։ Հա, ինչ սիրուն սալատները։ Հա, տեսա։ Էսի կարտոֆիլով, սոխով։ Այստեղ էլ ապերիտիվն է սիրուն սարք է դրել։ Ռոկի, չես կարող ա դժգոհես, որ ընկնես YouTube, Ռոկի։ Նունե, շունդ հո չի դժգոհի, որ YouTube ընկնի։ Դա հաստատ։ Եկա։ Ոյ, ոյ, ոյ։ Եկա։ Հալավ, հալավ, ոտի վրա նայ, հալավ։ Շատ լաչառ ես դու, արա։ Դա ուշադիր, մոտ ձեռ չտաս, հա։ Հա, հեռվից նայ։ Ինքը մի քիչ լաչառ շունիկ ա։ Ապերիտիվի ժամն ա, ժողովուրդ ջան։ Էս դա ուշադիր իրան ձեռ չտաս, ինքը մի քիչ լաչառ ա։ Կարող ա կծի քեզ։ Ուրա պարանիկը, պարանիկը, պարանիկը։ Հələ կարանք մի հատ սիրենք քո շանը, քուրո։ Մի հատ ձեզ բռնի, մի հատ սիրենք իրան։ Աչ, այնքան փամփրիկ ասում եմ, բռնեմ, լղճեմ դրան։ Այ, աղջիս, ինչ լավն ա, ես։ ես մեռա։ Հիմա որ սիրեմ։ Ոյ, Յորա, ինձ ես պոպուկ ես դու վախ։ Ոնց էր Վանը, ոչխար ըլնի։ Այ քեզ լաչար։ Կգնաս։ Խելոք։ Նե, նի պետք։ Թե վերև կգնաս։ Լավ է լսում ա քեզ։ Դա ուշադիր իմ տղա, ուշադիր, ինքը լաչար ա ոնց որ։ Լավն է։ Приятно։ Ինչը։ Էսի։ Այդ ինչ սոուս, այս բան սարքել։ Գիտեք ով նստենք ջահելներով Հա, ընդ բա։ Էնի վերջնի տենց ա։ Բիբարով ա։ Շատ համով ա։ Երկար բիբարների։ Դա։ Հա, մի հատ ռեցեպտը հարցնեմ։ Էդի մանտեզն է սարքե բերի։ Հա, սարքե բերել էր։ Հələ տենամ էդ ինչ Ասում եկավ։ Մարիկին, ասում է գործ եմ, ասում սա պիտի անեմ։ Էլ հետո խորովածին տեղ կունենանք մենք։ Ասենց համով է։ Պանիրը հալածրած։ Մոնդողն է էսի։ Մոնդող։ հա։ Ֆրանսիական պանիրը։ Հա, մոնդող։ Օքեյ։ Նորմ հացով էլ է համով, խրխրտան, բայց ասենք մի քիչ Կարտոշկով։ Դե հա, որ Դիետիկ անենք, մի քիչ այո, դիետիկ դիետիկ, անենք, որ մի քիչ դիետիկ լավ էր, յուղոտ պանիրը դիետիկ էր։ Լավ փորձենք։ Մաշակ է էսի։ Հա, համով ա։ Դե հա, Համով համով չի։ կլինի։ Դե չամով չի։ Մի կերեք, լավը չի, էլը նայ, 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 նայ։ Հիմա ինչ պիտի համոզենք Սառին։ Պատիվ տամ քեզի խորոված, որ դու այսօր մեզի խորոված ես պատիվ տալի։ Ես էլ մահուկ ջուր կդրեմ։ Շատ համով ա։ Տղամարդ կանգնա։ Ա, էդ էի նկարում։ Ես սենց բան չէի տեսել։ Դրա համար կամերան առա եկա, ասի մի հատ ցույց տամ էլի։ Նայեք, սենց կանգնել են, քուրոն այսենց խորովածն անում ա։ Բա, կարգին էլ խորոված ես անում, հա։ Էս բանը աշակերտ ես պահում, սաղին սովորացնում ես։ Հա, կացվեց։ Ահա։ Նունի, Адамից warm լեմը դի կապը չուդի։ Նե։ Չի ասում, հա։ Ահա։ Սպეციალისტը ասում է, չէ, ուրեմն չէ։ Չտես դու։ Ապրես, ապրես, էս ինչ համով խորոված ա ժողովուրդը, սենց հոտը։ Էս կանաչիներով ա, սենց համես։ Ա։ Ապրես, ապրես։ Անտիրություն ա։ Մի հատ նայեք։ Բա։ Մի հատ էլ վերջնական սեղանը ցույց տամ ու նստենք։ Նայեք, տեսեք, տեսականին, տեսականին։ Վայ, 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 վայ։ Այսքանը ուտել կլինի, այդքան կերանք, մի հատ էլ էսի պիտի ուտենք հələ։ Այսօր մի 10 կիլո կչաղանանք։ Դավ, դու էլ այդ ձյուկների հետ ես ընկած։ Արդեն արևը գնաց, մի քիչ սառել ա եղանակը։ Վայ, արդեն իրանց դրել են, իրանց բունիկի մեջ են արդեն, նայ։ Պետքա մնան ընդե արդեն, վերջ, մութ ընկնում ա, նայ, ցուրտ ա։ Մի քիչ ցրտել ա արդեն։ Արի, լավ, արի, ինտե սա խորոված ենք ուտում, արի։ Դու տեսել ես ինձ մի պուճուր տոնաճարի մաս։ Չէ, քո ձեռն էր քո պուճուր տոնաճարի մասը։ Կարող ա տայել ես տուն։ Չէ, մի պոկի չի գալի պոկել։ Արի, ինտեղ էսա կգտնենք, արի։ Մամա, Ջոնո, s'il te plaît։ Երին հենա։ Որտեղ է իր թուղը։ Բա, մերսի։ Գնամ գազար բերեմ։ Ում համար գազար բերեմ։ Ձիուկների, եթեմ քեզ։ Մի հատ բարևենք, սիրելիներս, ողջույն։ Մեզ մոտ օր ա փոխվել, լույսը բացվել ա, եղանակը հիանալի ա, օրը կիրակի։ Դավիթը անհամբերությամբ սենց արթնացել ա ու ասում ա՝ շուտ արեք, ուշացանք, որ գնա ձիուկների մոտ։ Հիմա եկել ենք ու ասում ա՝ գնա գազար բեր, որ գազար տամ, սոված են։ Գնանք տատիկին ասենք, որ գազար տա։ Դու գնա։ Ես գնամ, լավ, գնամ ասեմ։ Այ, ուտեմ քեզ, ինչքան ա սիրում կենդանիներ։ Երևի ստեղից շատ դժվար կլինի իրան տուն տանելը։ Հեզա քիչ հետո դուրս պետք ա գանք արդեն։ Ուրա։ Հա, գազարը ընկա։ Սպաս, սպաս մի հատ մաման գա նոր։ Այդա դու գալիս ես հետևիցս։ Ոյ, հետևիցս գալիս ա։ Իմ հələ էս մեղուն է վրեներ, հա, սիրուն էր քշեցի։ Յասա, ոնց որ յասամանի ծաղիկներ են լս։ Ուй, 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 դա վարիստել է։ Դավիթ, արի մի վախցրայ տղա այդ դավերին։ Չի անի։ Հա։ Այ, վախը բռնեց։ Վաու, ինչ սիրուն են։ Լոքի։ Հա, իրար հետևից գնում են։ Մեկ էլ էս կողմից ինձ բռնում է, նայ։ Լոքի։ Հա։ Էս սաղ դուք եք սենց սարքել։ Շատ սիրուն է։ Չի երևում էդի։ Դա հələ նա ինչ սիրուն են բադիկները։ Լճակ են սենց սարքել սիրուն, որ բադիկները լողանան իրանց համար։ Դու բանի տեսել ես հավի։ Կմնաս Հեղին տատիկի տունը, ստեղ սենց լիքը կենդանիներ կան։ Հա։ Հա։ Դավիթը մնում է։ Դավիթը մնում է ստեղ։ Հա։ Հա։ Հա մեր Ռոկին կընկերանա հետդ մի քանի օր մնաս։ Ես ուզում եմ հավիկ բռնել։ Հավիկ բռնեմ։ Որ ձիերին դնում էին մեջը, տեղափոխում են։ Մտնենք փոքր տնակը, հələ տես ինչ լավ տնակ ա։ Ոյ, ողջ գլուխս տուի։ Յա, կոֆե բան սենց, հա։ Հա, ասես նստես ու նայես, ինչ լավ սարքել ա։ Հա, նայ այստեղ իրա դեկորացիաները։ Հաճա։ Հա, նայ։ Այ, լավ էր։ Ժամացույց է կա։ Հա, դաժե բան ունեք, հա? Տաքացնող փեջ։ Կարի մի հատ տենց որ։ Լավ էր։ Գնում գալիս ես մոստի վրով։ Այս էլ նապաստակների տնակն ա եղել, նապաստակ չունեն հիմա։ Տես, դա նապաստակ չկա։ Ո՞ւր ա ձու։ Վայ, ձու, հավը ձու է հանել դե։ Գնա բեր, գնա։ Կարաս վերցնես, մտի։ Չես կարում։ Հələ այդ Ռոկին ոնց ա խաղում, հələ, հələ, հələ։ Դե բեր, բեր պարանը, բեր։ Բեր Ռոկի, բեր։ Դու էլ։ Իր Ռոկի։ Ես էլ եմ ուզում։ Դե բեր, արա, բեր։ Նայ, բերեց։ Նայ, տալիս է իր մամային։ Դա քեզ չի տամ ինձ ետևից։ Այ, լավ։ Այ, լավ էր։ Բայց նայ, ուշադիր չքաշես, լավ։ Նայ, բայց ուզում ա խաղալ, նայ, նայ, նայ։ Հա, հա։ Հա։ Ոյ, ուտեմ քեզ։ Էտա գնում ենք արդեն, հաջողանում Դավիթը, քրտնել ա, արի հանենք հլեսի։ Հաջողանենք գնանք, շատ լավ էր։ Քիչ էր, բայց դե ինչ անենք։ Գնում Չէ, ենք։ դուք քիչ-քիչ եք։ Դե արի, գնացինք, արի բոլորին հաջող արա։ Գնացինք։ Հա։ Իրանց Ճանապարհ ենք ընկել, տուն ենք գնում, տատիկին վերցրել ենք մեր հետ ա, մեր տուն չի գալիս, ուղղակի ճանապարհում ենք, եկել ենք այդ Անտվերպեն, պետք ա գնացք նստի, որ գնա Ալմելո, մենք էլ գնանք տուն։ Ուզում էին գնայինք բան, Բրյուսել, հայկական եկեղեցին, բայց ոնց որ արդեն ուշ ա լինում։ Ինչքան ես հիշում եմ, այս փողոցի վրա էր բանը, օպերայի շենքն էլ էր այս։ Տատիկին հատա ճանապարհենք։ Ամառը գալու եմ քո մոտ մնամ։ Հա։ Շատ։ Հա։ Հա, հաջող, տատիկ, հաջող, հաջող։ Դե ուշադիր։ Վեշերդ սաղ դրիր, չէ՞։ Ճիշտ է, հա։ Այդ եվրայիների այգիների դեմն էլ խեմենտն էր։ Այս մոստի տակով գնում ենք իրանց առաջվա տները, հա։ Դա տատիկին ճանապարհեցինք, Անտվերպենում ենք սենց դուրս գանք ու ընկնենք ճանապարհ դեպի տուն։ Ինչա։ Հա, բայց հյուրերի թաղամաս։ Ես օրինակ շատ էի սիրում Անտվերպեն։ Նայ, դաժե երեխեքին են այդպես հագցրել։ Ստեղ շատ-շատ են Հրեաները։ Հրեաները, հա։ Իրանց թաղամասն է։ Ահ, հրեաները։ Այն ով անդ է նվագում։ Արի, գնանք մի հատ պիպի անի Դավիթը։ Հա։ Էդ ի՞նչ ձեն ա, նվագում է այն մարդը։ Հա, Լյուքսեմբուրգ ենք։ Մի հատ ընդմիջում, դիզել, սիգնալիզացիան ա միացել ավտոյին։ Հենց լավ տաք եղանակ ա, որ սենց ուզում ես մնաս արևի տակ։ Այդ ա։ Ցավացնում ականջդ։ Տեսնենք Դավիթս ինչ ա ուզում ուտի, մաման էլ իրան սուրճ վերցնի ու հետո շարունակենք մեր ճանապարհը։ Կինդեր։ Հիմա ճանապարհ ընկնենք, մի 2 ժամ էլ դեռ ունենք, հասնենք տուն։ Այստեղ ձեզ ասում ենք պակա-պակա։ Բարի ճանապարհ մեզ։ Շնորհակալ ենք դիտումների և լայքերի համար, գեղեցիկ մեկնաբանությունների համար։ Չմոռանաք լայքել։ Չմոռանաք լայքել։ Դե, պակա։ Պոկո։